چه چیکار میکنی؟ هیچی. از بی خود نیست دارم نیست میکنم داری منو میپری؟ سوال جواب میکنو. از کی اومدی ایروان؟ اینو چرا به خودت آوردی؟ یعنی تو نفهمیدی؟ باید تنها میومدی اینجا. تنها میومدم؟ پس خودش بلند شد اومد. دختری دار با همین دستا خبش میکنم. خبش میکنم تو دختمان. Արավոտ շուտ, դուք այստեղ, ինչ եք անում։ Ի՞նչ բաբա։ Երբ ես եկել։ Գլուխը ցավում է։ Նախաճաշ բերա։ Որևէ բան հարկավոր է։ Մենք նա ինֆորմ չի մինգի։ Ջանքում բերի։ Այս ինչ բարձր է գոռում։ Ես էլ այստեղ չեմ աշխատելու։ Ինչ է պատահել։ Եթե այսպես շարունակվի, նրա նյարդերը երկար չեն դիմանա։ Հետո էլ ով է տեսել, որ տնորենը լուսաբացին գա աշխատանքի։ Բաժամ դիշատ նախավիդի։ Ես էլ ենղայ դիր միան։ ساعت کار شرکت 7:30 دقیقه است. باشه. بهشون میگم. یعنی همیشه اون کوچه کنارا چی بس؟ خیلی عجیبه که شما تا حالا ازدواج نکردین. ها؟